Եւ մեր հաջորդ օրակարգային հարցը երկար անունով հարց է, որը կընթերցեմ, որ պարոն Հակոբյանը չընթերցի։ Մի քիչ կարճ է պետք է պարոն Հակոբյան այս նախագծերի վերնագրերը։ Պետական սահմանի ավտոմոբիլային անցման կետերով Հայաստանի Հանրապետությունից բեռնատար տրանսպորտային միջոցների առանց կուտակային կայանատեղի մուտք գործելու մեկնման դեպքերը, առանձին բեռնատար տրանսպորտային միջոցների կուտակման կայանատեղիներից բաց թողնման առաջնահերթությունները, կուտակային կայանատեղիների կազմակերպման գործունեություն իրականացնողների, հերթերի կառավարման համակարգին միանալու կարգը, կուտակման կայանատեղիների կազմակերպման գործունեության իրականացման պահանջները, կուտակային կայանատեղիներում հերթագրման ծառայության վճարի առավելագույն չափը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական սահմանի այն ավտոմոբիլային անցման կետերը սահմանելու մասին, որտեղից բեռնատար տրանսպորտային միջոցների մեկնումը Հայաստանի Հանրապետությունից կարող է իրականացվել միայն կուտակային կայանատեղիների մուտք և ելք գործելուց հետո։ Այս նախագծի ամբողջ բովանդակությունն էր։